Սիրելի ժողովուրդ, ես կբարձրանամ Սուրբ Հարության դաճարի մեջ վերի հարկը, որ կգոչվի երկրորդ կողքոտա։ Դարձյալ հայրուս վայրն է, սիրելիներ, ամբողջությամբ կտեսնեք հայկական քիրեր, միան հայրուն կպատկանի այս երկրորդ հարկը։ Ուրեմն պատմեմ ինչու համար երկրորդ կողքոտա կգոչվի։ Ուրեմն 1422 թվականին հայրը, երբ որ գործընծուցին Սուրբ Կողքոտայի ամեն օր երկրպագելու հնարավորությունը, այդ օրերու պատրիարքն էր Մարդրիոս պատրիարքը, սիրելիներ, և ստիպված եղավ Սուրբ Դեղերը գրավող եգիպտացի սուլտաններին քնել Սուրբ Հարության այս դաջարի այս երկրորդ հարկը, վերնահարկը, և այստեղ մադուրմը գառուցեց, որ երկրորդ կողքոտա գոչեց, ի հիշատակ Սուրբ Կողքոտային, Քրիստոսի Սուրբ Կողքոտային։ Ուրեմն այստեղը դեղատրված է Սուրբ Խորանը, և այս Սուրբ Սեղանին վրա Սրբոց Հակոբյանց միապանության կողմէ գործածվի ամեն անգամ Սուրբ Բադրակ մատուցելու, և ամեն գիշեր, կեսգիշեր, ժամը 12-ին կամ 12:30-ին ժամերկություն տեղի ունենա այստեղ, սիրելիներ։ Կտեսնեք ահավասիկ սրբանկարչություններով դարձյալ և վերը գրված է «Եկեք շինեսուք Սուրբս Խորանը լուսո», այսին եկեք լույսի խորանը շինենք, Սուրբ Գրիգոր Սավորչի նվիրված չարագանն է, և այստեղ գսե «Քանզի իսմա ծագյած մեզ լույսի Հայաստան աշխարհի», որովհետև Հայաստան աշխարհի լույսը մեզի այստեղեն ծագեցավ։ Կտեսնեք, սիրելիները, հավասիկ դարձյալ Տեր Իսուս Քրիստոսի պատկերը, կտեսնեք վարդանանց պատերազմի նկարը, և սիրելի առազատներ, այս ամբողջ շրջանը, որ կտեսնեք, ամբողջությամբ մեր հայ եկեղեցվոգը պատկանի, և այստեղը կտեսնենք, սիրելիներ, որ Սրբոց Հակոբյանց միապանության վանականներու համար հատուկ սենյակներ պատրաստված են, այստեղը գրոնավորները կգիշերեն, որպեսի առավոտ կանուխ արտնան և պատրակ մատուցեն, ճիշտ այստեղեն գերևի Քրիստոսի քերեզմանը, ահավասիկ վերեն Քրիստոսի քերեզմանը։ Տեսեք կմպետը, բացառիկ վայր է այս վայրը, և այս Սուրբ մադուրի, ուրեմն երկրորդ կողքոտա մադուրին գողքին, սիրելիներ, նախ կետիները ասեմ գտեսնեք, որ ամբողջությամբ մոզաիկ են, հայրեն քիրերով գրված, այստեղ գտեսնեք եկեղեցիները, Ախտամարի Սուրբ Խաչ եկեղեցին է, Արաքելոց եկեղեցին է Գարսի, Խծկանքի եկեղեցին է, և Սուրբ Նշան Հաղպատի եկեղեցին է, ասոնք կտեսնեք, սիրելիներ, զանգակներն են, ուրեմն ցեզի տանեմ գողքին, ուրեմն Սուրբ Խորանի ճիշտ գողքին, ուրիշ մադուր մգա, սիրելիներ, շատ հետաքրքրական է, այս մադուրը հասնիմ և ցեզի բացատրեմ, այս մադուրը, սիրելիներ, գգոչվի Սուրբ Աստվածածնա, ուրեմն ավելի ճիշտ է երաշխավոր Սուրբ Աստվածածնա մադուր։ Կտեսնեք նախ Հիսուս Քրիստոսը, կտեսնեք մոգերը, նախ պատմեմ պատմությունը ինչու համար երաշխավոր Սուրբ Աստվածածին գգոչվի այս մադուրը։ Ըստ ավանդության կպատմվի, որ սիրելիներ,
Աստվածամայրը, որ ողորմություն կփաշխե աշխարհին, մասնավորապես իրեն աղոտողներուն, եւ մենք Աստվածամոր բարեխոսությունն է, որ պիտի խնդրենք միշտ, ուրեմն ավանդությունը կպատնե, որ 4-րդ տարուն Մարիամ Եգիպտացվի գոչվող անարակ գինը, երբ Սուրբ Երուսաղեմ գայցել է, գործել Սուրբ Հարութիան դաջար մուտք կործել, բայց մուտքը գարկիրվի անոր փոցեղեն հրեշտակը սերովպեմը անոր թիմաց կգանքնի և գարկիլի անոր մուտքը։ Այս Մարիամ Եգիպտացին ձունգի գուկա գզղճա իր մեղքերը, այդ վարյանին երբ գզղճա, հանգարց իրեն գերևի մայրիկ Աստվածածինը, իր քիրգը Հիսուս Մանուկը, և Աստվածամայրը գերհաշխավոր է այդ գնոջ, և անոր դաջար մուտքը գարդումբի։ Եվ այս դեպքեն ետքը այդ Մարիամ Եգիպտացին հորդանանի անաբատը կքաշվի, և իր կյանքը ամբողջությամբ սրբությամբ կնվիրե։ Ադոր համար սիրելներ, Սուրբ Աստվածածին, այս Աստվածածնա մադուրը, Աստվածածնա երաշխավոր մադուրը, ավասիկ Աստվածածնա խճակարերով զարդարված է, մոզայիկով։ Թող Աստվածամայրը երաշխավորը լա նաև մեր փրկության համար, որպեսի մենք ալ սիրելներ կարողանանք երկնքի արքայություն մտնել, ինչպես արդեն ծայրերը կրությունները կգարտակ։ Դակավին սիրելներ այս վայրի մեջ, այս երկրորդ կողքոտայի մեջ շատ օրնյալ ուրիշ խորամը կա, ինչպես այստեղ գտեսնեք, այս խորանի վրա գտեսնեք սիրելներ սյունի փեգորմը, ուրեմն ասիկա այն սյունի փեգորներեն մեկն է, կամ գդորն է, որուն վրա Հիսուսը գաբեցին Գայապայի դունը, և չարչարեցին Հիսուսը, ձեզեցին, ավասիկ այդ սյունի փեգորն է, և ինչպես պատկերը գտեսնեք, Հիսուս կապված է, հրեշտակները գուլան, իրենց ձերքին չարչարանքի, ուրեմն կորձիկները ունին, խորհրդանշելով, թե մարդիկ ինչպես Հիսուսը ձեզեցին։ Գերգրպակեմ Հիսուսի այս չարչարանքի քարին թիմաց, և ձեր անունով գհամպուրեմ սիրելներ։ Փրկության և պատմության ուրախության և շուրջ պատիա։ Ուրեմն այստեղ ենք սկսի անշուշտ, ըսկեցո դեր ինձ հանդերձ փրկության, այսինքն դեր հակցուր ինձի փրկության հանդերձը, և պատմության ուրախության, պատմությանը ուրախության վերարկուն, և շուրջ պատիա ըսկեստովս փրկության, և ձիս փրկության ըսկեստով պատե։ Սիրելներ, այստեղ ենք, ինչպես կտեսնեք, գերևի հույներու եկեղեցին դիմացը, ներքևը կողքոտան է, ես հիմա գպարսաց ձեզի ցույց կտամ, ուրեմն ասիկա մենք երկրորդ կողքոտայի մեջնենք, կտեսնեք ամբողջությամբ, խաչքարեր, ավասիկ սիրելներ, կողքոտան, Հիսուս Քրիստոսի կողքոտան ճիշտ իմացն է, ադոր համար այս մեկը կոչվի երկրորդ կողքոտա, այս է կողքոտան Քրիստոսի, ուր որ ձեզի ներգայացուցի արդեն ունական եկեղեցին էր, և ուր որ Քրիստոս խաչ բարձրացավ, և առաջ, որ հայերուն ցերկի մեջ ներ մինչև 1422 ատկևերջ հայերը գործընթացին այդ իրավունքը։ Եվ գտեսնեք սիրելներ խորանի պատկերը,
Սուրբ Հագոբի գլուխն է, որ գլխադվեցավ։ Բարեխոս թողնա մեզ Սուրբ Հագոբը եւ բահե բահբանե մեր եկեղեցին մանավանդ Սրբոց Հագոբյանց միապանությունը։ Կտեսնեք ամբողջ կետիները խճանկարներ են, մոզաիկ են։ Քառասունյերորդ Սաղմոսեն առնված է, գսե, որպես պապակի եղջերու, հաղպերս չուրց, այնպես պապակի անձն իմ արգեզ Աստված, այսինքն ինչպես որ եղջերուն վազող ջուրերուն ծարավ է, այնպես իմ անձս քեզի ծարավ է, ով Աստված, ամեն։ Այստեղ նա գսե, անշարժ բահյա հայաստանյաց, ուրեմն զաթոր հայաստանյաց, գսե, անշարժ բահյա զաթոր հայգազնյան, այսինքն հայոց աթորը անշարժ բահեդեր բոլոր խորհրդանիշ գենթանիներով, այն բոլոր գենթանները, որոնք Քրիստոսի կողմէ գործածված էին, Հիսուս խոսքի մեջ գործածած էր զանազան գենթանիներ սիրելներ, ինչպես Հիսուս ասավ, ինչպես որ աքլորը հավը իր ցակուկները ցերկերուն մեջ կառնե, ես ալ ուզեցի ձեզ ցերկերուս մեջ առնել, ցուկը գտեսնեք, խաղողը կինին, իշուգը։ Գտեսնեք բարձրական տակներ, գտեսնեք վեղարավոր, Վասկեն Կաթողիկոսի օրով վերանորոգված էր եւ Եղիշե Պատրիարքի օրով հիմնովի նորոգված են այս բոլորը, Բեռնադոնը, տեսնեք ամբողջությամբ սիրելներ կետինները, որքան գեղեցկությամբ եւ խնամքով կատարված են այս բոլորը, եւ վերջապես այստեղ եմ ձեզի ցույց տամ դարձյալ Քրիստոսի քերեսմանը։ Քրիստոսի քերեսմանը վերեն, եւ գամարները, 18 գամարները։ Ասիկ այս է սիրելներ, երկրորդ Բեռնադոն գոչված վայրը, թող Աստված անսասան բահե բոլորդ եւ ձեր բոլորին աղոտները ի գադար ածե, օրդնյալը լակ սիրելներ։ Այստեղ նար կրությունը գսե, ի վերա աչույն եւ Սուրբ Էջմիածնի ամենայն ազգս գաբյալ գա, այսինքն Սուրբ Գրիգորսավորչի աչին եւ Սուրբ Էջմիածնին, ուրեմն վրա հիմնված կապված է մեր հայ ազգը, քանզի հայրադյան քավարին փխեցին հայոց շնորք բադվիրանացն Աստուծո, որդև Արարատյան քավարեն Աստուծո պատվիրաններուն շնորհները մեր ասկին վրա ստեղեցան։ Թող Աստուծո պատվիրանները անբագասը լան մեր ասկին վրա են սիրելներ, եւ օրդնյալ զավակներ դառնանք, արժանի զավակներ դառնանք։ Եվ այստեղ ալ գսե, հաստատուն արարեր զեգեղեցի խաչիվքո, ուրեմն
Քրիստոսի եկեղեցին խաչովդ, քու խաչովդ, գսե ով դեր, քու խաչովդ հաստատուն արարեր եկեղեցին, հաստատուն արիր եկեղեցին, թող հաստատ մնա Հայաստանյա ցարակերական եկեղեցին, իր հավատքին մեջը, որպեսզի կարողանա մեր ժողովրդի զավակները առաջնորդել թեպի հավիտենականություն, Աստված բահե բահբանե մեր ազգը, մեր հայրենիքը, մեր եկեղեցին, մեր հոգևոր մշակները սրբությամբ ապրին, մեր հայրերու հավատքով ապրին, և իրենց լույսը այնպես շողա, որ մարդիկ երբ տեսնեն Աստված բարավորեն, Աստված առատապես օրհնեց ես բոլորդ սիրելիներ, օրհնյալ լինեք.